Մեր եթերը շարունակում ենք Բեյրութից տեսակապով, մեզ միացել է սոցիալ-դեմոկրատ հնչական կուսակցության կենտրոնական վարչության ատենապետ Համբիկ Սարաֆյանը։ Բարև ձեզ, պարոն Սարաֆյան։ Բարև ձեզ։ Երեք Հայաստանի արտգործնախարարությունը փոխանցեց, որ Հայաստանը պատասխանել է խաղաղության պայմանագրի նախագծի վերաբերյալ Ադրբեջանի վերջին առաջարկներին, ուղարկելով լրամշակած 9-րդ խմբագրությունը Բաքու։ Ավելի ուշ արտգործնախարար Բայրամովը դա հաստատեց եւ նշեց, որ ավելի քիչ հարցեր են բաց մնում այդ փաստաթղթում, ցիտեմ նրան, որոշ կետերում դրական դինամիկա ենք նկատում, թե ինչ առաջընթացի մասին է խոսքը, Բայրամովը չի պարզաբանել։ Ըստ ձեզ, ինչ առաջընթացի մասին կարող ենք մենք այսօր խոսել հայ-ադրբեջանական հարաբերություններում։ Դե նկատի ունենալով, որ ուրեմն այդ տեղեկության մենք հասուչ ենք ամբողջովին եւ խոսքը անշուշտ ընդհանրական այդպես մոտեցումների մասին է, ենթադրությունը չենք ուզում, բայց հավանական է, որ որոշ այն խնդրահարույց հարցերը մանավանդ այդ սահմանազատման հետ կապված, կարծում եմ, եւ խաղաղության պայմանագրի այդպես հիմնական դրույթները վերաբերյալ, երևի այդ հարցերի վերաբերյալ մոտեցումների այսպես մանավանդ խոսում են, որ բավական խնդրահայաց հարցեր կա, բայց նաև խոսում են, որ ընդամենը 4 կետ էր մնացել, որ այդպես չէին կարող համաձայնվել։ Հիմա շուշտ մինչև չիմանանք ավելի մանրամասնությունը ինչ է, չենք կարող հասկանալ, մանավանդ տեսնելու համար նաև, որ ինչ պայմաններ, այսինքն մեր կողմից ընդունվել են նրանց կողմից, եւ ինչպիսի պայմաններ նրանց կողմից, որ դրվում էր, ընդունվել են մեր կողմից։ Ըստ ձեզ, բացի սահմանազատման խնդիրներից, ինչ լրջագույն խնդիրներ այսօր կան Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ այլ կետերը։ Դե նախ սկսենք այն փաստից, որ ասենք խաղաղանագիրը կնքելուց հիմնախնդիրների մասին հղում պիտի լինի, թե օրինակ Արցախ հայության վերադարձի մասին որևէ հղում լինելու է, թե ոչ, եւ եթե այդ տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման հարցը ինչպիսի ուրեմն ձևակերպումով է այնտեղ ընդգրկված լինելու, անշուշտ նաև գերիների վերադարձի խնդիր ունենք մենք, եւ նաև նրանց մեր հստակորեն Հայաստանի աշխարհի իշխան սահմանների մեջ գտնվելու հանգամանքի մասին խոսքը, եւ ամենա նաև կարևոր հարցերից մեկը արդյոք որևէ հղում նշում լինելու է միջանցքին, եւ այդ միջանցքի եթե հղումը կա, ինչպիսի ուրեմն ձևաչափով է լինելու միջանցքը, այսինքն միջանցքը լինելու է մի տարանձիկ ճանապարհ, որտեղից կարողանալու են ամենակարճ այսպես ճանապարհով անցնել Նախիջևան, Բաքվից Նախիջևան, եւ անշուշտ այդ նաեւ ուրեմն միջանցքի հետ կապված ընդհանուր ուրեմն փոխադրամիջոցների եւ այսպես ապաշրջապակման այդ ուրեմն գործընթացի վերաբերյալ մոտեցումները։ Հիմնական կարծում ենք այս խնդիրներն են։ Հիմա ես նորից կրկնեմ, որ մենք հասուչ ենք մանրամասնություններին, եւ երևի նաեւ հիմա այդպես է պետք, մինչեւ չհարկվեն այսպես վերջին այդ խնդիրները, որպեսզի նաեւ շարժման առարկա չդառնան երկ կողմանի անշուշտ, բայց նաեւ մեր կողմից հստակ մենք մտավախություններ ունենք, եւ հուսով ենք, որ այդ մտավախությունները նաեւ արտաքին գործնախարարությունը փառատելու աշխատանքն է տանում։ Մտավախություններ կան, կարծես թե բոլորի մոտ, այդ թվում նաև իմ, բայց տեսեք, օրինակ այդ շարժումը, Տավուշը հանուն հայրենիքի շարժումը, կարծում եմ, որ սահմանազատման գործընթացը, որ այսօր տեղի ունենում, անընդունելի է, սակայն հստակ այլընտրանք չի նշում եւ չի առաջարկում որպես այլընտրանք։ Ըստ ձեզ, դուք տեսնում եք այլընտրանք, մենք ունենք այլ հնարավորություն այսօր փորձել կարգավորել հարաբերությունները Ադրբեջանի հետ, թե մեզ ընդհանրապես դա պետք չէ։ Իհարկե մեզ պետք է կարգավորել, դժվախտաբար մենք չունենք ավելի գոհացուցիչ այլընտրանք, խնդիրը այս է, այսինքն մենք անընդհատ կրկնել ենք այդ մասին, ասելով, որ այնպես չէ, որ այն իրավիճակում, որ մենք հայտնվել ենք այսօր, աննախանձելի իրավիճակում, դա պարզ է նաև պատերազմի հետևանքով է այսօր մենք այս իրավիճակում ենք գտնվում, ուրեմն նման իրավիճակում մեզ այնպիսի հնարավորություններ չկան, որոնք մենք իհարկե ունեինք նախքան
44-օրյա պատերազմը եւ այդ մասին է նաեւ եղել երկար բանավեճը եւ այդ տասնյակ տարիների վրա երկարող այդ խոսույթը, թե մենք պետք է զիջումների գնանք, փոխզիջումները ինչպիսի ձևաչափով պետք է լինեն, ով ինչ պետք է առաջին քայլը ով պետք է անի եւ հասանք այսօրվան, այսինքն մեզ մնում է այսօր շատ այսպես մի քանի հնարավորություն, որպեսզի մենք կարողանանք այդ խաղաղության գործընթացը կարողանանք սկսել կամ նույնիսկ ինչ որ չափով այսպես ձևակերպել մի միջավայր, որ նույնիսկ եթե այդ գործընթացը երկարելու է, կանխվի որևէ մակրտում սահմանին կամ որևէ այսպես բախման հնարավորություն, այնպես որ եւ հասկանալի է, որ հստակ է, որ մենք չունենք այն խաղակարտերը, որ մենք մեր ձեռքում ունենք, մենք չունենք այն լծակները, որ մենք մեր ձեռքում ունենք, եւ հետեւաբար նաեւ չունենք այլընտրանքային միջոցներ, այլընտրանքը պետք է լիներ դա կամ մեր կողմից ունեցած ուրեմն լծակների միջոցով, որ մենք դրանից այսօր զրկվել ենք, հստակ է, եւ նաեւ մեր գործընկերների, մանավանդ ասենք նաեւ կարող ենք ակնկալել Ռուսաստանի որպես մեր ռազմավարական դաշնակից, նրա միջոցով նաեւ ճնշում Ադրբեջանի վրա, որպեսզի մենք կարողանանք ինչ որ չափով այսպես արժանապատիվ խաղաղության հասնելու հերանակարները մեծացնել։ Այսօր հստակ է, որ այդ շատ հարցերում մենք այդ լծակները չունենք։ Եվ ցեն դա կամ չընդունեմ դա, եւ փորձել ներկայացնել այսպես մեզ, որ դեր գոյություն ունեն նման իրավիճակներ, ուրեմն մեզ հետ հասցնելու է սխալ եզրահանգման։ Սրա մասին է բանավեճը, եւ դժբախտաբար կորում է այս փաստը մեջտեղից եւ վերածվում է հայրենասերների եւ ասենք թրկասերների, չգիտեմ, հայրենասերների եւ հողատուների, եւ այս խոսույթը մեզ, ինչպես հաջող ենք կրկնել, շեղում է մեզ հիմնական մեր ուրեմն գործընթացից, որ պետք է լինի, որ ինչպես կարող ենք մենք նվազագույն վնասներով այս իրավիճակից դուրս գալ եւ հասնել այսպես երկարատև խաղաղության, որ նաեւ արժանապատիվ խաղաղություն լինի մեր համար։ Ռուսաստանի փոխարտ գործնախարար Գալուզինը բավականին ծավալում հարցազրույց է տվել, որում շատ մեծ անդրադարձ է կատարել հայ-ռուսական հարաբերություններին եւ Հայաստանին, եւ այն խնդիրները, որոնք կան այսօր Ռուսաստանի եւ Հայաստանի միջեւ, հասցեավորել է Արևմուտքին եւ նշել է եւ պնդել է, որ դա Արևմուտքի ճնշման արդյունք է Հայաստանի ղեկավարության վրա։ Ըստ ձեզ, ի՞նչ է իրականում, սա շատ կարևոր հարց է, տեղի ունենում այսօր հայ-ռուսական հարաբերություններում եւ ինչի հետևանք է դա։ Տեսեք, մենք պետք է առաջնորդվենք իրականություններով եւ փաստերով գետնի վրա, ուրեմն տեղի ունեցած փաստը գործողություններով, եւ մեր եզրահանգումները ինձ թվում է խելամիտ կլինի ուրեմն հիմնել այդ իրավիճակների վրա։ Հիմա երբ որ նայում ենք հետադարձ հայացքով պատերազմի կասեցումից հետո ինչ գործընթացներ տեղ ունեցան եւ ինչ ստացավ Հայաստանը, ասենք պաշտպանության կամ իր պատկերացրած եւ հապկի պայմանագրի շրջանակներում, եւ նաեւ ասենք Ռուսաստանի որպես ռազմավարական դաշնակցի, ու մենք տեսանք, որ մինչեւ 22 թվականի ասենք փետրվարը այն ակնկալությունը, որ մենք ունենք, մանավանդ երբ 21-ի հունիսի դեպքերը տեղ ունեցան եւ այդ եւ նախքան անշուշտ այդ պատերազմի ավարտից հետո Արցախում տեղ ունեցող երևույթների մասին կարող ենք նաեւ նշել, տեսանք, որ այն աջակցությունը, որ մենք ակնկալում էինք, չենք ունեցել, եւ անընդհատ պատճառաբանություններ են այսպես առաջ քաշվում, իրաբերտ, հինթաղեր եւ այլն եւ այլն, եւ ասելով ասենք Սերբիայի այդ գրաման տարածքի, եւ որևէ հագազնեցություն չտեսանք, այսինքն սկսվում էր արդեն հասունանալ մի իրավիճակ, երբ մարդկանց արդեն մտապատկերում փոխվում էր թղթի վրա, ուրեմն այդ ռազմավարական դաշնակիցի կամ պայմանագրի թղթի վրա մնալու մտահոգությունը սկսում էր մեծանալ, որովհետեւ գործնականում որևէ քայլ չէր արվում, եւ անշուշտ ռուս-ուկրաինական պատերազմը փոխեց ամբողջ համաշխարհային այս իրավիճակը, եւ Ռուսաստանը նաեւ զրկեց լծակների մեծ մասամբ իր լծակները մեր տարածաշրջանը, որովհետեւ ուշադրությունը շեղվեց, եւ նաեւ քանի որ չհաստրեց այդ նպատակին, չհասավ շատ արագ կերպով, իգտաբերաբար նա շատ ավելի մտահոգ էր, եւ նաեւ արևմուտքի հետ այդ միանգամից այդ սրում հարաբերությունների իրավիճակը կդրուկ փոխեց։
հետևեց սեպտեմբերյան դեպքերը 22 թվականի եւ այդ դեպքերը հետևեցին եւ արդեն հստակ դարձավ որ մենք որևէ աջակցություն ստանալու հնարավորություն չենք ունենալ այսինքն կրկնվելու են նույն իրավիճակները որոնք կրկնվեցին դրանից առաջ եւ կարծում եմ այդտեղ բեգում տեղի ունեցավ այսպես շատ ավելի ազգու բեգում նաև մտածողության մեջ Հայաստանի եւ իշխանությունների եւ ընդհանրապես նաեւ ժողովրդի մոտ որ մենք այսպես սպասելով մենք դանդաղ մահվան ենք գնում եւ մեզ պետք են այլընտրանքներ եւ այստեղ արդեն գործնական օրեն եվրոպական միության նախաձեռնության պետ դիտորդների ուրեմն տեղակայման եւ նաեւ նրանց շատ ավելի այսպես հարաճում կարելի ասել մոտեցումը որ գնալով ավելի շատ սկրկելու այդ տարածաշրջանման ան Ֆրանսիայի դերի բարձրացումը հստակ դարձրեց որ մեզ շատ արագ այլընտրանք է պետք եւ կարեւոր չի թե ով էր այդ անձանքը լինելու մանավանդ նաեւ եթե հաշվի առնեք որ Հայաստանը սկսեց նաեւ այդ դուրս եկավ այդ տաբուից որ մենք իրավունք չունենք զենքեր առնենք արևմուտքից մեր մի արի Ռուսաստանից պետք է ստանանք նաեւ ասենք Հնդկաստանի հետ այդ պայմանագրի կնքումը ինչ որ չափով այսպես փոխեց մոտեցումը եւ կախվածությունից Հայաստանը դուրս եկավ եւ սկսեց ինքնուրույն փնտրել ապահովության երաշխիքները այս է որտեղ ունեցավ եւ Ռուսաստանի կողմից դժբախտաբար փոխանակ այդ գիտակցությունը լինել որ ինչու են այս իրավիճակը ստեղծում ինչու է այս իրավիճակը ստեղծում ամենադյուրին ուրեմն լուծումը դարձավ արևմուտքի ճնշում Հայաստանի վրա կամ ասենք արևմուտքի ողերը օկտագոն նորիստեն բայց երբ որ նայում ենք առարկայորեն թե ինչ տեղ ունեցավ նրանք այդ հակապաստակները ճունեն թե ինչպես Հայաստանը այս մտածելակերպին ասավ այս հանգրվանին Պարոն Սարաֆյան ըստ ձեզ մենք կարող ենք այսօր բդութագրել Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը որպես ինքնուրույն եւ ինքնիշխան այս պահին ոչ լիարժեք բայց այո ոչ լիարժեք բայց միանշանակ կարելի ասել որ այո դա այդ ուղղությամբ է շարժվում Եվ դա է նաև երևի անհանգստացնում ռուսական ուրեմն շրջանակների, որոնք սովոր էին, որ Հայաստանը պիտի թույլտվություն ստանա Ռուսաստանից փոխհարաբերություններ մշակելուց։ Բայց նաև շատ հստակ երևում է, որ այսօր Ռուսաստանը պարզապես ի վիճակի չի որևէ ուրեմն ճնշում բանեցնել Ադրբեջանի վրա, երբ որ տեսնում եք, թե ինչ ուղղությամբ է գրում նրա հարաբերությունը Ադրբեջանի հետ։ Այսինքն դա նաև ձևացնել, որ գոյություն չունի գիտեք սա է ամենամեծ այսպես մտահոգությունը որ մենք փորձում ենք եւ ուզում ենք ապրել այդ այլընտրանքային իրականության մեջ որտեղ իսկապես մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ շատ լավ էին կամ ասենք Ադրբեջանի եւ Ռուսաստանի հարաբերությունները լավ չէին եւ դրա ամենա այսպես վառ օրինակը հանդիսացավ ացյալ տարվա սեպտեմբերյան իրավիճակը եւ Արցախի Արցախայինը մինչեւ վեր չհավատաց որ Ռուսաստան անպայման պիտի օգնության գա Եվ դա տեղի ունեցավ եւ տեղ ունեցավ ինչ որ տեսակ։ Այսինքն կարծում ենք, որ այստեղ շատ կարեւոր է, որ մենք կարողանանք ճիշտ գնահատել իրավիճակը եւ նաեւ տեսնել, թե ինչպիսի մեր տարածաշրջանային եւ նաեւ միջազգային առումով ինչպիսի փոփոխություններ են տեղ ունեցել եւ տեղի ունենում եւ չարցականքել դրան եւ չփորձել ճիշտ կողմնորոշվել, կարծում եմ մահացու է լինելու Հայաստանը, որովհետեւ մենք չունենք այդ հնարավորությունները, մանևրելու տեղ չունենք շատ եւ նաեւ ռազմակերպը չունենք, որպեսզի կարողանանք դա անել։ Դուք նշեցիք, որ որոշումները, որոնք ընդունվում են, ոչ լիարժեք ինքնիշխան են եւ ինքնուրույն։ Ո՞վ է մեզ կաշկանդում այս պահին։ Կաշկանդում ենք նաեւ մեր մտահոգություններից ելնելով, որ այսպես չսրվեն հարաբերությունները եւ նաեւ գործընկերների հետ մեր աշխատանքի ուրեմն մանավանդ ասենք արևմուտքի հետ կապված այսպես նկատելի է որ զգուշավոր քայլեր են արվում որպեսզի նաև Ռուսաստանի հետ այդպես խզումը եթե պիտի լինի չլինի այն այսպես կտրուկ ձևով որ շատերը այսօր այդպես քաջալերում են իշխանություններին դահանել եւ պարզ է որ այստեղ Հայաստանը այսպես պիտի հաշվարկը ճիշտ տանի որովհետև հստակ է որ արևմուտքին պետք չի կոտրված եւ այսպես փլուզված երկիր այսպես եթե պիտի դառնա գործընկեր ունենալ նման գործընկեր եւ նաեւ մեզ ձեռնադու չի մեր հայտնվել մի այնպիսի իրավիճակում որ
նույնիսկ ներկայենք մենք այսպես որպես երկիր, որպես իշխան երկիր, որպես պետություն, տնտեսապես և այլ առումներով նորմալ զարգացող երկրի հնարավորությունից, այսինքն այդ կաշկանդողը ոչ թե դրսից են կաշկանդում, ես չեմ կարծում Ռուսաստանը կամ Արևմուտքը ուղղակիորեն կաշկանդում է, բայց մենք ուզենք կամ չուզենք այդ երկու իրավիճակների ուրեմն առանցքում նաև հայտնվելով այդ հաշվարկները մենք պիտի անենք, բայց կարևորը որ նաև մեր մոտից հետևողական և հստակ մոտեցում երկու կողմի է, այսինքն չլինի տպավորություն, որ մենք մեկին այսպես օգտագործում ենք մյուսի դեմ կամ մյուսին օգտագործում ենք այն կողմերը, որտեղ եթե ստեղծես նման իրավիճակ, մենք երկու կողմերը կկործանենք միանշանակ։ Բայց մենք ունենք նաև ևս մեկ հարևան, շատ կարևոր տարածաշրջանային գործում, դա Իրանն է, Իրանը մեզ չի կաշկանդում այս հարցում, ըստ ձեզ։ Իրանը կաշկանդում է, տեսեք Իրանը նաև առաջորդում է իր շահերով, օրինակ շատ հաճախ հնչում է, տեսեք ինչպես Իրանը դեմ կանգնեց Միջանցքի ուրեմն բացման, բայց նաև մոռանում են մարդիկ, որ Իրանի դեմ լինելը ոչ թե մի Հայաստանի իշխանության կամ տարածքային ամբողջականության մտահոգությամբ էր ողված, այլ նաև իր տնտեսական շահերով էր առաջին հերթին ողված։ Եվ պարզ է, որ Իրանը մեզ կաշկանդում է, բայց նաև միամեկ, որ Արևմուտքի նաև հետաքրքրությունը մեր նկատմամբ այս տարածաշրջանում, որոշ չափով նաև պայմանավորված է Իրանի հետ իր փոխհարաբերությամբ, այնպես որ նաև մենք այնտեղ այսպես նույնական իրավիճակների մեջ ենք դիվանագիտական, և այդ բաները, նկատառումները պիտի ունենանք իհարկե, և մեր հարավային հարևանի մտահոգությունները պիտի հաշվի առնենք, մանավանդ մեր Արևմուտքի հետ փոխհարաբերության մեջ, բայց նաև երևում է, որ Հայաստանի կողմից այդ բացատրական աշխատանքը, այսպես ասենք, տարվում է Իրանի հետ, որպես նրանք նաև այդ հավելյալ զգայնությունը չունենան, որ մենք համագործակցում ենք, ասենք, իրենց այսպես չագերտա թշնամիների հետ, այլ Հայաստանը վարում է այն քաղաքականությունը, որ իր նաև էգզիստենցիալ գոյաբանության խնդրի հետ կապված է, և Հայաստանը պարտավոր է այդ քայլերը առնել, սակայն ոչ ի հեճուկս իր հարևանի, այլ պարզապես ելնելով իր ազգային պետական շահերի։ Ես ճիշտ եմ ձեզ հասկանում, որ Իրանում Հայաստանին ընկալում են որպես վստահելի գործընկեր։ Ես ուրիշ պատճառ չունեմ, որովհետև մենք չենք տեսել որևէ այսպես գոնե ազդակ կամ նշան Իրանի կողմից, որ մեզ նման մտահոգությանը տաներ, ընդհակառակը տեսնում ենք նաև հասկացողություն, ինչու՞ չէ նաև բարի դրացիական այսպես մոտեցում և ջերմ հարաբերություն։ Հիմա ես չգիտեմ և չեմ կարող այսպես ենթադրություններ անել, եթե կան դրանից դուրս խմորումներ կամ ներքին խմորումներ, բայց արևմուտք երևում է, որ հարաբերությունները Հայաստանի և Իրանի բավականին այսպես ջերմ են, նորմալ են, հաշվի առնելով նաև այս Իրանի այսօրվա ասենք հարաբերությունները արևմուտքի հետ և ընդհանրապես տարածաշրջանում իր փոխհարաբերությունները նաև իր հարևանների հետ, այսինքն հստակ է, որ մենք գոնե մեր համար նաև մեր ընկալմամբ այսօր Իրանը հանդիսանում է մեր համար ամենա այսպես վստահելի հարևանը, գոնե հարավային մասում, պարզ է ասենք, եթե համեմատում ենք Թուրքիայի կամ Ադրբեջանի հետ, բայց նաև նույնիսկ հիմա եթե տեսնենք ինչ երևանում հյուսիսում ասենք Վրաստանի հետ կապված, գոնե քիչ թե շատ Իրանը կարելի համարել ավելի կայուն այսպես երկիրը կամ հարևանը, քան ասենք նույնիսկ հյուսիսն է այսօր։ Եվ վերջին հարցը, պարոն Սարաֆյան, Հայաստանում կան քաղաքական ուժեր, հասարակական ուժեր, որոնք կարծում են, որ Հայաստանում կա ներքաղաքական ճգնաժամ, իշխանությունը այդպես չի կարծում։ Ես գիտեմ, որ դուք նոր եք մեկնել Հայաստանից, նոր եք մեկնել Երևանից, կկիսվեք ձեր տպավորություններով այս առումով։ Հայաստանում իհարկե ես խոսեցի մի անգամ ընդհանուր ճգնաժամի մասին, որ այդ է նաև փորձում ներկայացվել, ասելով, որ ամեն ինչ այսպես գործանվում է Հայաստանում, չկա պետական պետություն, չկա ինստիտուտներ, իհարկե մենք միանշանակ մերժում ենք, չեք տեսնում նման իրականություն, բայց որ քաղաքական ճգնաժամ կա, դա երկար ժամանակ է գոյություն ունի, և դա սկսվեց ավելի խորացավ 2000-ի ընտրություններից հետո, երբ այդ ընդդիմություն, իշխանություն, հարաբերությունները, որոնք պարլամենտական, կլասիկ պարլամենտական ուրեմն երկրներում ենք տեսնում ենք, դա այդպես էլ չկայացավ, և այսպես վերածվեց մի անիմաստ, անհասկանալի մի ինչ-որ փոխհարաբերության,
եւ պարլամենտը այն ակնկալությունը ազգային ժողովից ուներ նաեւ ունի ժողովուրդը չկարողացան այդ գործառույթները դառնալ։ Այդ առումով միանշանակ այդ ճգնաժամը տեսնում ենք։ Բայց չկա այն ճգնաժամ կամ չկա այն իրավիճակը, այսինքն բարելավել պետք է անպայման եւ պետք է շատ ավելի լավ իր այսպես քաղաքական մտնոլորտ լինի Հայաստանում եւ ավելի կարեւորը այդ մտնոլորտը սկսի ձևակերպել գաղափարական մոտեցումների եւ տարբերությունների վրա եւ այդ բանավեճի վրա, այլ ոչ թե դառնա անձնականացված, ոչ թե վերածվի ադելության այսպես մտնոլորտի, ադելության խոսքի իրար նկատմամբ անհամուժողականության, որ այսօր դա ենք տեսնում, եւ այդ առողջացումը կարեւոր է, բայց որպես երկիր կարևոր է նաև, որ այդ գործընթացները տեղ ունենան համանահդրական եւ ուրեմն ժողովրդավարության սկզբունքների շրջանակներում։ Եվ եթե երկրում այսպես ճգնաժամի առաջացումը մենք նաև տեսնեինք, բնականաբար նաև եւ արտահայտությունների հրամայականը այսօր առաջ կեկած կլիներ, եւ նաև ինչու՞ չէ 26-ին ընդառաջ այդ նաև կարելի ասել այդ տրամադրությունները կարելի է տեսնել։ Այսինքն ճգնաժամը տեսնում ենք շուտ դեսական իր ուրեմն պարունակի մեջ, բայց պարզ է, որ շատ ավելի լավ կլիներ, որ մենք ունենանք բոլորովին այլ մտքով այսօր քաղաքական, քան ունենք այսօր Երևանում։ Այդ նույն ուժերը, որոնք տեսնում են այդ ներքաղաքական ճգնաժամը, նաև նրանց մի մասը համենայն դեպս որպես լուծում են առաջարկում արտահերթ խորհրդարանական ընտրությունները, ըստ ձեզ դա լուծում է, դա կարող է բերել նրան, որ մենք չենք ունենա այլևս այդ ճգնաժամը, հաշվի առնելով, որ 21-ին իշխանությունը գնաց արտահերթի, բայց ճգնաժամը ինչպես կար, այնպես էլ մնաց։ Տեսեք, արտահերթի առաջնությունը, եթե քաղաքական դաշտում փոփոխություն է լինելու, այսինքն քաղաքական դաշտում հայտնվելու են ուժեր եւ նոր, այսպես նոր մոտեցումներ, նոր գաղափարներ, իհարկե կարելի է ողջունել, բայց այսօր նաեւ եկեք ընդունենք, որ ձեր ասացի նման ամենանավանական թեմա է, նույնիսկ այսօր տեղ ունեցավ արտահերթ ընտրություն, հավանաբար կերկնվելու է նույն իրավիճակը, այսինքն քաղաքական մտնոլորտում է պետք այդ խմորումները լինեն շատ ավելի աշխույժ, շատ ավելի ուրեմն արտահայտված ձևով, բայց նաև դժբախտաբար գետնի իրականությունը այսօր այնպեսին է, որ այն ուժերը, որոնք կարող էին մտնել այդ դաշտ եւ զարգանալ այդ դաշտում, դժբախտաբար չունեն այն հնարավորությունը, որ ունի այսօր, ասենք, այսօրվա անդիմությունը։ Եվ ամենանավարականությամբ, եթե ընդրություններ տեղ ունեցան, կրկին կարող է նման պատկեր լինել, քիչ թե շատ, եւ ես կարծում եմ, որ շատ ավելի այսպես հավանական է եւ շատ ավելի իրատեսական է 26 թվական հասնելը, եւ մինչեւ 26 արդեն կարելի է ընդադրել, որ մյուս տարի, եթե 26-ի մոդելում ենք, արդեն 26-ին ընդառաջ նախնդրական արդեն տարին կարելի է ասել սկսված, եւ գոնե, այսինքն մեր հույսն է, որ այդ ուժերը նաեւ նոր ուժերը ավելի այսպես համախմբված աշխատանք տանեն եւ երկրում իսկապես ձևավորվի այն քաղաքական դաշտը, որ շատ ավելի ուղված է գաղափարական եւ այսպես թեզիսներով, այսպես ասենք, երկրի ուղղության վերաբերյալ, ներքին արտաքին քաղաքականություն, ներքին քաղաքական տնտեսական քաղաքականություն եւ բոլոր այլ առումներով փոխանակ խոսվի այդ նույն ուրեմն իրավիճակների մասին, որ տասնամյակներ խոսվում է, այսինքն իշխանություն, իշխանության նեղ շահեր, անհատների եւ անձերի նեղ շահեր եւ այսպես շարունակ, առանց կարողանալու ձևավորել այդ առողջ քաղաքական մտնոլորտը։ Պարոն Սարաֆյան, շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ եմ ձեզ։ Մեր հյուրն էր, որը մեզ միացել էր տեսակապով Լիբանանի Բեյրութ քաղաքից, սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության կենտրոնական վարչության ատենապետ Համբիկ Սարաֆյանը։ Մենք կվերադառնանք թաղավար կարճ դադարից հետո։